Armenia did not respond. Aliyev-ը դարձյալ սպառնում է Հայաստանին։ Ադրբեջանի նախագահը խոստանում է նոր արճակատում, եթե հայկական կողմը շարունակի բարձրացնել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը։ Պնդում է, կա բանավոր պայմանավորվածություն չխոսելու կարգավիճակի մասին։ Ալիևը շարունակում է մեզ հետ խոսել ուժի սպառնալիքի դիրքերից, որովհետև ըստ էության այդ քաղաքականությունը աշխատում է եւ դրանում Ալիևը հաջողում է։ Այս ելույթը առանձնանում է նրանով, որ Միջանցքը որպես ճակերտավոր միջանցքը դրվեց նախապայման ճակերտավոր խաղաղության համար, այսինքն Ալիևը պարզ տեքստով հայտարարեց, որ եթե չլինի այդ խնդիրը լուծում չստանա, ապա իրենք ըստ էության կարող են ընդհուպ միջև գնալ ռազմական ճանապարհը։ Սա ակնհայտ ռազմական գործողություններ սկսելու հայտ է եւ ես իսկապես Արմանում եմ, որ դրա հետ կապված համարժեք հայտարարություններ եւ նաեւ աշխատանք չի տարում։ Ղարաբաղի կարգավիճակի հարց դնելու դեպքում Բաքուն կարգավիճակ կպահանջի արևմտյան Զանգեզուրում, Սյունիքում։ Ադրբեջանն առանց Զանգեզուրի միջանցքի խաղաղություն չի պատկերացնում։ Ադրբեջանագետի գնահատմամբ Հայաստանը նոր զիջումների է պատրաստվում։ Դա ակնհայտ է նաեւ վարչապետի ազգային ժողովում արած հայտարարություններից։ Եթե խոսքում ուշադիր լինեք, երկու բանի, մեկ, որ եթե այսինքն մենք գնանք, պահանջներ ներկայացնենք, հարցականի տակ կդնենք ոչ միայն Ղարաբաղ, այլ Հայաստանը ամբողջությամբ, եւ հետո ասում եք, գիտեք, այս խաղաղության ճանապարհը, որը լի է կորուստներով, դեռ չի երաշխավորում խաղաղություն, այսինքն ինքը իր համար ապահովում է այդ ալիբին, որ եթե գնա նոր զիջումների, բայց կրկին Ադրբեջանը շարունակի ագրեսիվ լինել, ասի ժողովուրդ, չան, ես ձեզ ասացի չէ, որ չի երաշխավորում։ Շատ, որ ասում ենք, հայլ ձևով է անում, էլի իրականում, ու ինքը շատ լավ հասկանում է, ոնց մարդկանց ուղեղների վրա ազդի, ու դա իրեն հաջողվում է։ Սպառնալիքներին զուգահեռ Ալիևը նորից թոշակի է ուղարկում Մինսկի խմբին։ Հայկական կողմն ընդհակառակը միջազգային բոլոր ատյաններում է ընդգծում, որ Ղարաբաղի հարցը լուծված չէ եւ պետք է կարգավորվի Մինսկի խմբի համանախագահության ձևաչափում։ Ինչ հայտարարություններ էլ հնչեն, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը շարունակում է գոյություն ունենալ, քանի դեռ չեն հասցեագրվել Արցախի հայերի անվտանգության եւ բոլոր իրավունքների պաշտպանության բավարար երաշխիքների եւ դրանից բխող կարգավիճակի խնդիրները։ Ժամանակակից աշխարհում ուժի կիրառման հետևանքով ստեղծված իրավիճակը հիմնախնդրի լուծում չի կարող լինել։ Պնդումը, թե ուժի կիրառման արդյունքում այլևս չկա անգամ Լեռնային Ղարաբաղ, առհասարակ եւս չի խոսում Ադրբեջանի կառուցողականության մասին։ Քիչ թե շատ էլի երևի ատգործնախարարությունը Արադ Միրզյանն են Ալիևին պատասխանում ես ամբողջ դաշտում։ Պետք է նորմալ զինված ուժեր վերափոխված բանակ, որ ատգործնախարարությունն էլ կարողանա իր հայտարարությունը ստայդում դասավորել, բայց ցավոք էս իշխանության օրոք նման պատկեր դժվար տեսնենք։ Պատերազմի սպառնալիքով, բայց առանց պատերազմի, Ադրբեջանը քայլ-քայլ Հայաստանից տարածքներ է փոկում։ Նոյեմբերի 9-ից հետո Հայաստանը եւ Արցախը բազմաթիվ տարածքներ են կորցրել։ Գործընկերների, դաշնակիցների ու այս տարածքում շահեր ունեցող երկրների հետ աշխատելու փոխարեն, ըստ փորձագետի, Հայաստանի իշխանությունը կասկածի տակ է դնում երկրի ներկան ու ապագան։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։